Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանաղ համարգազին վրա կպատրաստվին կրոնական ծիսակարգի։ Առաջնակից Բիդյաբահովի շուրջօրյա խմելու ճուրով Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարար։ Ջավախքի գարդիկան քոյին մեջ կգարուսվի նոր խուժարան։ Ամերիկա Միացյալ Նահանգները գսպարն Իրանի թեմ նոր բաժամիջոցներով։ Չինաստան ու Ամերիկա Միացյալ Նահանգները պայմանավորվել են արևդրական փառակցությունները վերսկսելու հոկտեմբերին։ Եսարիո մեջ հայտնաբերվել է սուրակետյա քաղաք, Կոմիդաս լսելով Եվրոպայի մեջ ոտքի կգանքին։ Արևմտյան Հայաստանի Վանալի ջախտամար գղզի եկեղեցին մեջ կայանալիք ծիսական արարողության նախապատրաստական աշխատանքները մեծ թափարեր են։ Մինչ կշարունակվին սեպտեմբերի 8-ին դեղի ունենալիք արարողության համար դարվող աշխատանքները, Վանի մարզպետարանի ենթարկության տակ գտնվող համապատասխան հաստատություններ ու ուսումնասիրություններ գնեն նախապատրաստական աշխատանքների ուղղությամբ և հանձնարարություններ կուտան ամեն բան կատարելու իրավոր պատշաճի և մանրագրգի կերպով, որ խուսափին որևէ դհաճ իրավիճակ է։ Մշակույթի և զբոսաշրջության նախարարության համատեղ արձանագրության համաձայն 2010 թվականին դեղի ունեցած հայկական կրոնական ծիսակարգի 7-րդ հանդիսությունն է։ Անվտանգության նկատառումներով հայկական ծեսը 3 տարի շարունակ չէ կատարված։ Ընթացիկ դարուն առաջնակիցին շինարարական սկալի աշխատանքներ իրականացված են, որոնք ներկայիս այլ կշարունակվին։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդման բասոր մասին սեպտեմբերի 4-ին կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ըսեր է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարար Գարեն Շահրամանյանը և ավելցուցեր է, որ անոնք հատկապես կապված են դեսամանրաթելային մալուխներ դեղատրելու և ճանապարհելու կառուցման հետ։ Բացի անոնցմի Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության կողմէ մշակվել և Հանրապետության նախագահին ներկայացվել է առաջնակիցը շուրջօրյա խմելու ճուրով ապահովելու ձեռագիրը, որոնց աշխատանքները ըստ Շահրամանյանի արդեն սկսել են։ Ախալքալակի շրջանի Գարդիգամ գյուղին մեջ սկսել են նոր բուժարանի կառուցման աշխատանքները։ Շինարարության մրցույթը շահեր է Թիբլիսյան Օվալ ՍԲԸ-ն 81,000 լարի չափով։ Ընկերությունը աշխատանքները սկսել է այսօր սեպտեմբերի 4-ին։ Աշխատանքներ կդարվին շենքին հիմքը կառուցելու ուղղությամբ։ Նոր բուժարանը կգարուցվի գյուղի գետրոնին մշակույթի դան հարևանությամբ։ Ընկերության ներկայացուցիչներուն խոսքով շինարարական աշխատանքները պիտի դևեն առնվազն 2 ամիս։ Ընդհանուր առմամբ 2019 թվականի ախալքալակի դարաձաշրջանին պիտի կառուցվի 4 բուժարան, իսկ 6-ը պիտի վերանորոգվին։ Բարձրաստիճան ամերիկյան բաստոնյան բացարեր է Իրանը բաժամիջոցներ են ազատելու հնարավորությունը, կապված այդ երկրին 15 միլիարդ դոլարի վարկային քից դրամատրելու Ֆրանսայի առաջարկին հետ, կդեղեկացնե AFP-ն։ Անավելցուցերը, որ թեր չէ դեսած Ֆրանսայի փարացի առաջարկը և այդ պատճառով չի գնար մեկնաբանել այդ գաղափարը։ Թիվանակետը հայտնել է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները մտադիր է նոր բաժամիջոցներ սահմանելու Իրանի դեմ և մտադիր չէ զանոնք դադարեցնելու, կսահմանվին նոր բաժամիջոցներ, ըսեր է ՀՈՒԳ-ը։ Չինաստան ու Ամերիկա Միացյալ Նահանգները պայմանավորվել են արևդրական փանակցությունները վերսկսել հոկտեմբերի սկիզբը Ոշինգտոնի մեջ, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, այսօր մասին սեպտեմբերի 5-ին հայտնել է ՉԺՀ-ի արևդուրի նախարարությունը։ Գոմերը համաձայնեցան արևդրադնդեսական հարցերուն շուրջ Չին-Ամերիկյան բարձր մագարտակի խորհրդակցությունները կայացնել հոկտեմբերի սկիզբը Ոշինգտոնի մեջ, ըստ եկեղեցության գայքի ստեղծված հաղորդակցության մեջ։ Այնտեղ նշվի, որ պայմանավորվածությունը ցերկվել է ամերիկյան գոմի նախաձեռնությամբ չինական գոմի գլխավոր փանակցորդ ՉԺՀ-ի պետխորհրդի փոխվարչապետ Լյուի և արևդուրի հարցերով Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչ Ռոբերտ Լայթհազերի ու Ամերիկա Միացյալ Նահանգներու ֆինանսներու նախարար Սյութեն Մնուչի միջև կայացած հերախոսազրույցի ընթացքին։ Արևմտյան Հայաստանի Գեսարիա նահանգի Չեսուքավարի մեջ խաղող հավաքողները բադահապար հայտնաբերել են ստորգետնյա քաղաքումը։ Երկհարգանի ստորգետնյա քաղաքը փակացած է սենյակները, կան նաև ժայռափորդ ամբարաններ։ Խաղողի փերքհավաքին եկած են քյողացիները, հանդիպելով 2 մուտքանի քարանցավիմը, անոր մասին իրազերկեր են Ինչեսու քաղաքապետարանի բաստոնյաներուն։ Ուսումնասիրության պարզվել է, որ քյողացիներու համար որպես քարանցավ հայտնի վայրը իրականության մեջ երկհարգանի ստորգետնյա քաղաք է։ Հայտնագործությունը մեծ աշխուժություն առաջացուցած է քավարեն ներս, ուր առաջ փնակեր են հայեր ու հույներ։ Քաղաքը, որ պատմական և հին փնավայր է, փակացած է դարբեր սենյակները, իսկ մուտքերը գիչն են դեպի խորքը։ Ստորգետնյա քաղաքն ու ժայռափորդ ամբարանները ցավոքի ենթարկվել են քանցակողերու հարձակման ու ավիրվեր են։ Հայաստանի Հանրապետություն օրաթերթը գրել է, որ Կոմիդասի անվան ասկային քարյակ ներգազմավորման 95 ամյակի և Կոմիդաս վարդապետի ձերնթյան հոբելենական 150 ամյակին առիթով սեպտեմբերին Մոսկվայի մեջ հանդես կգա համերգային մեծ նախագիծով։
Ուսուցողական ծրագիրներու շրջանակները ներս սեպտեմբեր հոկտեմբեր ամիսներուն ելույթներ կունենա նաև Արցախի եւ Հայաստանի շարքման մարզերու մեջ։ Գիտեք, շատ հետաքրքիր մոտեցում ունի Օդարասկի հանդիսադեսը, երբեմն անգամ գզարմանամ, թե ինչպես կարելի է լեզուն չիմանալ, չհասկանալ, միգուցե մարդիկ կան, որ մեր պատմություն անգամ ուսումնասիրած չլան, բայց երբ կհնչեք հարունը, ոտքի կգանկնին։ Բացադրել, թե այդ ինչ է, դժվար է, որովհետև սա արվեստ ստվածն է, որ պիտի իսկան մարդիկ, որ կանալ քրես կամ բացադրես, միևնույնն է, անբացադրելի է։ Մարդն արվեստը կամ գսկա, կամ ալ չսկար, եվրոպացի հանդիսադեսը, որ գտավ, թե պիտի բաղը լա, հակարակ ապացուցեց, զարմացած կսեմ, Գոմիդասը պահանջված է անոնց կողմ էսերը, Գոմիդասի անվանասկային քարյակի դնորեն Սամուել Մեսրոպյանը։ Նույնն ամբողջությամբ կարդացեք թերթի այսօրվա համարեն, այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Կոմիդաս Քարունը աստիազակորձությունը։ Կներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության Բաշխորական Գայքեչյան, մնացեք խաղաղությամբ։